Քննարկում, ինչու է պետական եկամուտների կոմիտեն ուզում հասանելիություն ստանալ բանկային գաղտնիքի թեմայով։ Մեր բանախոսներն են Արմեն Եղիազարյան, 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ և Արսեն Սարդարյան, փաստաբան։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել կառավարության հեղինակած հարկային օրենսգրքում լրացում և փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծին։ Պետնախագահ Ռուստամ Բադասյանը նշել է, որ հարկային հսկողության շրջանակում ռիսկերի գնահատման նպատակով հարկային մարմինը էլեկտրոնային համակարգով բանկերից կենտրոնական բանկի միջոցով ստանալու է հարկ վճարողի յուրաքանչյուր բանկային հաշվի ամփոփ տեղեկատվությունը։ Պարոն Եղիազարյան, քննարկումը սկսենք ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք այս նախագիծը ինչ ռիսկեր է պարունակում իր մեջ, ինչ հետևանքներ, գուցե նաև պոտենցիալ դրական կողմեր, խնդրեմ։ Շնորհակալություն, տեսեք, նման նախագիծ, նմանատիպ բովանդակությամբ նախագիծ բերվել 7-րդ գումարման ազգային ժողովի ժամանակ, երբ որ նման թույլտվություններ տրվեցին քննչական կոմիտեին, երբ որ քննիչները կարող էին հասանելիություն ունենալ բանկային հաշվին։ Այն ժամանակ ևս մենք ասացինք, որ դա ռիսկային է, որովհետև բանկային գաղտնիքի էությունը կորցնում է իր բովանդակությունը, այսինքն երբ որ ցանկացած քննիչ առանց դատարանի սանկցիայի կարող է ստանալ հասանելիություն բանկային հաշիվներին, այդտեղ դատարանը որպես արբիտր, դատական իշխանություն դուրս է մնում այդ պրոցեսից։ Հիմա նույնը տեղի է ունենում ՊԵԿ մակարդակում, երբ որ հարկային մարմինը կարող է ուղղակիորեն հասանելիություն ունենալ հաշիվներին և քաղվածքների տեսքով ամենամարակրկիտ կերպով իմանալ, թե տվյալ ընկերությունները ինչ գործարքներ են անում։ Այստեղ նաև բացի բանկային գաղտնիքը հասանելիությունը լինում նաև առևտրային գաղտնիքներին, որի մասին չի խոսվում, բայց ցանկացած գործարք գործընկերների միջև դրում է առևտրային գաղտնիք, և պետք չի դա հանրայնացնել, որովհետև դա լուրջ հարվածի տակ կարող է դնել բիզնեսի հերությունը։ Այս առումով ես գտնում եմ, որ այս օրենքները խանգարում են, խաթարելու են բիզնես դաշտը և նաև ներդրումային դաշտի համար է ռիսկային, Հայաստան է դառնում, և կարծում եմ սա որպես քաղաքական տեսանկյունից, եթե նայենք, գործող իշխանությունը դատական իշխանության ձեռքից վերցնում է լծակները, կենտրոնացնելով գործադիի ձեռքում, և սա ես գտնում եմ, որ լավ տեղ չի տանում, և այդ սուպեր վարչապետական մոդելը, որի մասին միշտ խոսում էին, որ կար և քանի գնում այդ հնարավորությունները ուղղացվում են, սա նաև դրա տրամաբանության մեջ է, և կարծում եմ շատ մանրամասներ չկա օրենքի մասին։ Ինձ թվում է, դեռ կմեկնաբանեմ, բայց ընդհանուր առմամբ ես գտնում եմ, որ բացասական էֆեկտ է ունենալ և ռիսկեր են պարունակում կոնկրետ անձանց և բիզնեսի համար։ Տեսեք, Ռուստամ Բադասյանը այդուհանդերձ փետրվարի 27-ի նիստում, երկրորդ ընթերցմամբ, երբ քննարկվում էր օրենսդրական նախաձեռնությունը, նշեց, որ խոսքը զգայուն տեղեկությունների մասին չէ, այլ ընդհանրապես հարկ վճարողի բանկային հաշվով կատարված գործարքների հանրագումարի վերաբերյալ որոշակի տեղեկատվության։ Տեսեք, ինքը ասում է զգային տեղեկությունների մասին, բայց այդտեղ մի բան ինքը չի նշում, և որ իրենց պահանջով բիզնեսը պարտավոր է որոշակի ժամկետում մանրակրկիտ տեղեկատվություն տրամադրել։ Այս պարագայում իր ասած այդ զգայուն տեղեկատվությունը մի տեսակ տրամաբանական չէ, որովհետև դրան հաջորդելու է միանգամից պարզ պահանջ մանրակրկիտ տեղեկատվության, և այստեղ իր ասածը այդքան էլ իրականության չի համապատասխանում։ Շնորհակալություն, պարոն Սարդարյան։